Părvele șurge zgarul, iar nazul mergeci. Garnar are nerburu, meram pui naraci. Zepiur ner xavun tăperu, varserat mermi gurguru. Gărcrume mier kise charuna, imanușim mia. Ես նոմ եմ ես միայն ապրում ու շնչում, իմ շուրթերից անում մեկո մի շնչում, դու իմ սիրո արև իմ բերգրա, դու իմ անուշ իմ միա։ Բարի երեկո իմ շատ սիրելի Երևան, իմ շատ սիրելի երևանցիներ, կրկին եթերում է Երևանյան երեկո հաղորդումը, ես Արման Ներսիսյանը, այստեղ 21 TV տաղավարում ցանկանում եմ ձեզ շատ բարձր դրամատություն եւ այսօր ոչ միայն բարձր, այլ նաև ռոմանտիկ դրամատություն եմ ցանկանում ձեզ, ինչու ռոմանտիկ դուք կիմանաք մի քանի վարկյան հետո։ Իհարկե ես այստեղ տաղավարում մենակ չեմ, ինձ հետ են ամենագեղեցիկ, ամենահիանալի եւ ամենապրոֆեսիոնալ երաժիշտները, Ալիխանյանս Project. Նորից բարի երեկո, նորից բարձր տրամադրություն, իրոք այսօր շատ բարձր տրամադրություն է լինելու, և ես հենց այնպես չասեցի նրա մասին, որ երեկոն լինելու է ռոմանտիկ։ Ինքնըստ ինքյան Երևանյան երեկոն արդեն իսկ ռոմանտիկ է, հա, մենք երևանցիները սիրում ենք երեկոյան ռոմանտիկան, սեր, երգ, ժպիտ, սիրտ, այսինքն այն ամենը, ինչ կախված է սիրո հետ։ Եվ ես ճանաչում եմ ընդամենը մի անձնավորություն, որը անմիջական կապ ունի սիրո հետ, սիրո մասին խոսելու, ինչու ոչ, նաև սիրո մասին երգելու եւ ընդհանրապես յուրաքանչյուր ամենաբարի եւ ջերմ էմոցիաները ես եւ ոչ միայն ես զգում եմ հենց այդ հիանալի անձնավորությունից։ Այսօր մեզ մոտ տաղավորում հյուրը մի մարդ, որին ընդհանրապես ներկայացնելու կարիք չկա, բոլորը շատ լավ ճանաչում եւ սիրում եք նրան՝ Ավետ Բարսեղյան։ Բարեկանուս Արման, լա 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 լի լա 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 լա, քեզ հետ մենակ այս տարբերակով, դու իմ սիրո արևի միա, իմ անուշի միակ։ Իդեպ ասեմ ամենասկզբից, մենք պայմանավորվել ենք Ավետի հետ, որ նա պետք է երգին, ասես չէ, չէ, ես ինչ երգել, երգել նոր ես ուր, բայց ահա եւ խնդրեմ Ավետ Բարսեղյան, Ավետ ջան, ողջույն Արման ջան, ողջույն, ինչպես ես, հրաշալի, ուզում եմ ինչեվ ծրագրի սկսել է նախ շնորհակալություն ասել բազմահազար հերոսայտողներից մեր անցկացրած մանկության համար Հայ TV-ում, այն երեկոները, որ Իոնիկայով մեր սիրելի Արման Գծիկ Ջիպներսյանը պարգևում էր մեզ, ես այնքան հույս ունեի, որ Ավետը չի անդրադառնա այդ հետաքրքիր փաստերին, բայց ամեն դեպքում լավ, որպես շնորհակալություն եմ ասում, որովհետև դու այնքան լավ էիր լցնում մի հատով, հիմա է արդեն եկա արկեց, բայց Արմանը այս ամեն ինչը կարողանում մեր անել մի հատ Yamaha-յով, քեզ ուզում եմ իսկապես Ռոլանդո, Ռոլանդո, այ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլորիս անցկացրած լավ ժամանցների քո էներգետիկայի համար, որով լցնում էիր այդ տարիներին, շատ կարևոր։ Հասկանում ես, դու հիմա այնպես արեցի, որ ես կարողա չկարողանամ խոսել, պարզապես նստեմ, ասեմ, ավե դու խոսա, ես լսեմ, հա։ Ես կարող եմ շատ երկար խոսել, ասել, ինչքան լավ մարդկանց։ Ավե ջան, ոչ մեկ չի կասկածում, որ դու կարող ես շատ, որ դու կարող ես շան հաճը կտրել, չէ։ Ավե, նախ ինչպես է դրամատությունը։ Հրաշալի, արդեն։ Ես շատ ուրախ եմ քեզ տեսնել եւ այս տաղավարում, եւ բացեմ գաղտնիքը փոքրիկ, ես միշտ հետևում եմ քեզ, միշտ։ Յուրաքանչյուր սոցցանցում, որտեղ որ դու ինչ-որ բան, թեկուզ եւ փոքրիկ ինչ-որ բան անում ես, ես անպայման կարող եմ դու նաեւ նկատասինես անգամ քո ռադիո եթերում ժամանակ, ես եթե ժամանակ եմ ունենում, անպայման մտնում եմ եւ ճիշտ ասեմ, ոչ թե նրա համար, որ լսեմ, թե ով է քեզ մոտ հյուր գալի, այլ պարզապես որ քեզ լսեմ, սիրտը շոյվի Արման, այո, որտեղ կա Ավետ Բարսեղյան եւ կա մի բար, որ էլ եմ կրկնում, այդ բարը շատ շատ մեծ կապ ունի Ավետի հետ, էմոցիա։ Եթե կա էմոցիա, ապա կա Ավետ Բարսեղյան, եթե կա, հիմա ես սկսեցի նեղվել, այո, եթե կա էմոցիա, ապա կա Ավետ Բարսեղյան, եթե կա Ավետ Բարսեղյան, ապա կա գեղեցիկ
ոչ թե խոսքերը, այլ գեղեցիկ նախադասություններ։ Ես համոզված եմ, որ երբ որ դու բանաստեղծություններ ես գրում, չեմ ասում երգ, բանաստեղծություններ, որոնք որ հետագայում կամ դառնում են երգ կամ չեն դառնում երգ, ես համոզված եմ, որ դու չես նստում ու մտածում, թե այս բառը ոնց կարելի այս բառը հետ արտասանել։ Չէ, ասում եմ, դու պարզապես խոսում ես, և այդ խոսքը գալիս է ձեռքիդ մեջ, ու այդ ձեռքը գրում է այդ խոսքերը։ Մենք հիմնականում այդ անոթն ենք, ճիշտ արջան, մենք այդ սասուդն ենք, որի շնորհիվ ու որի պատճառով ստեղծվում է կապը։ Ավետ, երբ այդ սասուդը, քո ասած, կճակի, չէ, աստված ոչանի, երբ սկսեր, առաջին կաթիլը երբ եղավ։ Ես չգիտեմ, համոզված եմ, քեզ շատ են այդ հարցը հետվել, բայց ես ուզում եմ իմանալ, առաջին բանաստեղծությունը, առաջին, չգիտեմ, քարատողը, ես դες չեմ ֆիքսը երբ եմ սկսել գրել, բայց բանաստեղծությունը վիճակ երբ 17-18 տարեկան էի, կարդում էի շատ ծանր ֆսիխոլոգիչեսկի գրքեր ու ուզում էի արտահայտվել։ Ու «Я в этой жизни вечный странник, и я ищу тебя одну, но ты лишь сон, ты мой Титаник, который всё ж пойдёт ко дну»։ Այդ կարամ համարեմ օրինակ ռուսերեն առաջին քառատողը, որ որպես բանաստեղծություն արձմբե, հայերենից չեմ հիշի երբ սկսվեց, ու հիմա դեռ բանաստեղծ դառնալ այդ process-ը դեռ արդյոք, որը չի էլ ավարտվի։ Ինչո՞ւ բանաստեղծ չեն դառնում, բանաստեղծ ծնվում է, բայց տարբերակում հաստատ այդ տարբերակն է։ Իրա այդ հասունացումն ու տրակելը ինքը անդադար process-ը է։ Ինչքան գրում ես, այդքան ավելի մոտենում ես ու երբեք էլ չես հասնում։ Մենք ունենք մի քանի տասնյակ րոպեներ ժամանակ, ինձ թվում է, որ այսօր այս եթերի վերջում դու անպայման ինչ-որ բան պետք է ցակի, հա, անպայման։ Մենք ես շատ հարցեր ունեմ քեզ պատրաստված, եւ եթե դու նկատեցիր, ես ոչ մի հարցերի չնայեցի, որովհետեւ իմ աշխատը պետք է չի, ես ու դու այդ տարիքում չենք։ Հա, կարող եմ ինչ-որ բան, բայց ամեն դեպքում, լավ։ Ավետ, քանի տարեկան ես դու։ Ես 42, հեսա կդառնամ 43։ Հեսա երբ։ Հեսա հուլիսի 23-ին մեծ շուկա։ Բոլորս հուլիսի 23-ին։ Չեմ նշի, այս տարի էլ չեմ գնա Ֆրանսիա։ Նշում ենք Ավետի ծննդյան տարեդարձ։ Ես խնդրում եմ, պարոն Արուստամյանը մեզ միշտ օգնում է, պարոն Արուստամյան, Արեգ ջան, մի հատ փոքրիկ կապ չունի ինչ հատուկ Ավետի համար։ Մի երաշխություն, որը հենց հիմա Երևանը տունը։ Ոչ, մի երաշխություն, որը կոչվում է Ավետ Բարսեգյան։ Հա, օրինակ։ 10 վայրկյան կապ չունի։ Այն ինչ որ հենց հիմա։ Ոնց որ դուք պատկերացնում եք ինձ։ Այդ նա իր Ավետին ու նվագիր Ավետ։ Այս է մայստրը։ Այս դրանից եմ ես հյուսված, ճիշտ է։ Հասկանում ես, դրա տակ եմ ուզում։ Արեգ նայեց քեզ եւ հիշեց իր յամշիկին։ Մերսի մայստր։ Բրավո։ Ավետ, երգ, երաժշտություն, շատ-շատերը քեզ ճանաչում են որպես գեղեցիկ, շատ գեղեցիկ եւ շատ խելացի տեքստեր գրող անձնավորություն։ Առաջին երգը, հիշում ես, որն էր առաջին երգը, որը ոչ լույս տեսավ։ Սիրո հարություն էր կոչվում, Ռադիկի Գաբրելյանը, հարություն ես արել, հա, այդ իմ առաջի գործներ Արամ Ավաքյանի հետ, իրական պատմության, սիրո իրական պատմություն էր, 25 տարի հետո վերածնված, հարություն առած սեր էր։ Քանի երգ ունես գրված։ 800 եւ ավելին արդեն։ Այսպեսով մենք ավարտում ենք այս եթերը 800-ը։ Կներեք շատ եմ, ասում եմ բումագով ծերտի։ Ես ճիշտ եմ, 800-ից ավելի։ Մի քիչ ավել արդեն էլի, հա։ Որովհետև ես որ պատվիրում եմ թղթերը 100 հատով, որ ու տալիս եմ մարդկանց այդ թղթերով, որ այս 100-ն էլ ավարտվեց, Արմ ջան, արդեն հասկացա, որ 800։ Այսինքն ես քո պատասխանից կարող եմ հասկանալ այս ֆիքսիան, որ չկա մի թուղթ, որը որ հենց այնպես է օգտագործվում։ Եթե ինչ-որ բան գրվեց, ապա մնաց։ Ես այնքան մեծամիտ եմ, բոլոր թղթերը սպահում եմ իբր հետո այդ օգտագործելու են։ Իսկ լինում է օգտագործում, որ ինչ-որ բան չի ստացվում, կամ ինչ-որ նախադասություն, ինչ-որ բանաստեղծություն չի ստացվում, թողում ես, հետո վերադառնում ես ու դրանից ինչ-որ նոր բան ես ստացում, լինում է այդպես։ Չէ, այդ չունեմ տենց բան։ Ստացվեց, չէ։ Ժայնամ։ Չէ, տես չունեմ։ Շատ է տակ, շատ է տակ։ Լավ, հիմա 2023 թվականն է։ Ես 43 տարեկան եմ։ 43 տարեկան եմ։ Դու շատ ջահել դեմքով նստած ինձ։ Լավ, ես 47 եմ դառնում, կարող ես շփտալ։ Պատկերացնում ենք, որ անցավ ևս 42 տարի։ Ո՞վ է Ավետ Բարսեգյանը։ Տենց մեծ անդուրբիծա, որ սաղի հետևից խոսում է, ինչ որ երեխեքի նկատողությունն է անում, անդուրոտ բիծա։ Ծորների, չէ՞, ծորների, անդուրոտ, բայց անդուրոտ, հա, հիմնական։ Ես էս տարիքում ինչ ակես դու ռոմանտիկան կանցնի՞ քո։
ներքին։ Չէ, ներքին ռոմանտիկան չի անցնի, այդ երեխայական ուրախությունները փոքր բաներից, էմոցիոնալ բաները չեն անցնի, բայց հիմնական կեղտոտ բիձա ֆայլը կբացվի, Արմջան։ Կեղտոտ բիձա ֆայլը, ես քիշեմ դա, կեղտոտ բիձա ֆայլը, շատ ճիշտ ֆայլ։ Ես այտենց նկա, եթե այս տարիքում եմ ես իմ երեխուն նկատողություն անում Բաքում ինչ որ բան տենց տեսնում եմ խոսում, ինձ թվում է այտենց ու կունենամ տրոստ վերջապես ձեռնափայտ այդ զոնտիկս է դանձրևանոցը, բայց միալ սենց հետաքրքիր ինչ-որ բան կուզեմ, չքան հին լավ մարդիկ կան իմ մանկությունից տեղ, բոլորին կարող են։ Այո, շատ շատ հետաքրքիր եւ շատ ջեր մտնոլորտ է այս, ես էլ եմ այդ մտնոլորտը զգում։ Ավետ, իսկ քանի որ խոսքը գնաց երեխաների մասին, դու տեսնում ես քո երեխաներին քո ապագայի նման ապագայում, որ շարունակի լուսես, արվեստ, երգ, պար, չգիտեմ։ Ինչ որ մի ձև գուցե դա դիզայներական ինչ որ բան լուսեի մոտ, դա որովհետև ինքը սիրում է պուճուր այդ մուզիկուլի լոլերը սարքի հավաքի, ինչ որ մի բան արջա կարող է ստացվի այդ երեխան։ Չհասկացա վերջին երկու բառը։ Մուզիկուլի լոլիկներ կան, այդ էս պուճուր։ Ինքը դրանից ինչ որ լոլը այդ ստեղծողը, որ ես դու աղջիկ չունես, հա։ Ունեմ, աղջիկս 20 տարեկան է, բայց հա, չէ, այդ տարիքում։ Այդ երկու բառը լոլիկը հասկացա, լոլիկ։ Այդ խաղը։ Պամիդոր։ Չէ, արմ լոլը։ Մուզիկուլ լոլ։ Մուզիկուլը փոճուրությունն է։ Հա, լավ, լավ։ Մուզիկուլի մարդկանցել ենք այդ ասում։ Հին սերունդը երաժիշտ գիտի, հա։ Չէ, ես պետք է դա։ Մուզիկուլի, մուզիկուլի։ Լոլիկը, լոլիկները։ Լոլիկը այդ լոլերը, խաղալիկները որ բացում է։ Հա, պամիդորները չէ։ Չէ, լոլիկները պամիդոր չի, այդ շատ ախմախ պլաստմասից խաղալիկներ են, շատ թանկ, որ երեխեքը շատ սիրում են։ Չէ, ես օրինակ կարող եմ քեզ այդ թեմայի շուրջ լիք ուրիշ բաներ ասել, սինի տրակտոր։ Յա։ Միշալի տա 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 Ta-da-da-da-da! Ես քեզ խնդրում, եթե դու Վլադ Աչտիրին ճանաչում ես, կծանոթացնես, դու Մոսկվայա բնակ հայտնի աստղ ես։ Վլադ Աչտիրին այդ միլիոնանոց այդ տղեն է, որ նայում են YouTube-ում, այդ չգիտես։ Ես երևի ես աշխարհից չեմ, բայց ես նա չեմ ճանաչում, չէ։ Մոսկվայում ապրում գտի, էլի։ Երեխես ասում է, ես դա խարոշի պապը դաստան Վլադ Աչտիրի։ Փարք ասո որ կողեր տղան չի ճանաչում ապրում է դասերակված երեխան լավ քանի որ դու շատ ես ուզում երաժշտություն ապա ես ուզում եմ անդրադառնալ կրկին մեր ընկերներին Ալիքանյանս պրոյեկտը եւ ասեմ որ մեր յուրաքանչյուր եթերի ժամանակ հնչելու է մի փոքրիկ երաժշտական հատված եւ այդ յուրաքանչյուր երաժշտական հատվածի հեղինակն է Արեգ Արուստամյանը Ալիքանյանս պրոյեկտ Ալիքանյանս պրոյեկտ, շնորհակալություն։ Ալիքանյանս պրոյեկտ։
Հասկանում ես, դու ստիպում ես մարդկանց, որպեսզի ես ցի իրավիճակը, սա էլ երկու հետ կապված։ Հա։ Էլի ռոմանտիկ, ինչ որ գեղեցիկ, սիրուն, հայկական։ Այո, այո, հայկական ինչ որ երևեժներով։ Ավետ, հերոստատեսություն թե ռադիո։ Ռադիո միանշանակ, որովհետև ռադիոն շատ ավելի հետաքրքիր աշխարհ էր, մինչև որ վերեցին իրան տեսանելի սարքեցին։ Հիմա ռադիոն Facebook-ը էլ է հերարձակվում։ Այդ խորհրդավորությունը մարդ, որին չէին ճանաչում, պատկերացում էին, պատկերացման մեջ էին գծում, շատ լավն էր։ Բայց միևնույն է, դու նաև ռադիոյի ժամանակ դու եթեր ես դուրս գալիս եւ դեմքով եւ այլ եւ այլ։ Այդ խորհրդավորությունը կորցրեցին, որ մարդիկ տան նստած այդ պատի ռադիոից լսեն ու պատկերացնեն։ Այդ ամեն ինչը իհարկե կորցրեց ռադիոն, որովհետեւ ով աշխատում է լավ դեմքով գիտեն, տնեցիկով, դամավորով գիտեն։ Լավ, իսկ նույն տարբերակ, նույն հարցը մի քիչ ուրիշ տարբերակով՝ կինո եւ թատրոն։ Հա, իմ անձնական կարծիքով դա շատ տարբեր բաներ են եւ դերասանի համար շատ տարբեր աշխատանք էր, մեծ ու տարբեր։ Քեզ համար կինո եւ թե թատրոն։ Ես եւ եւի մարդկանցից եմ, ես չեմ սիրում կամ-կամը, էլի։ Ես ամեն մեկի մեջ իր հետաքրքրությունը կինոն իր ուժը ունի, որին կարող ես անդրադառնալ, թատրոնը այդ ռոպեական էքսպրոմպտ, որը երբևէ չի կրկնվի, ինչ արեցի այդ ռոպե ֆիքսվեց, այդ կայֆը ունի, բայց կինոից ես ավելի կոնկրետ ստանում եմ այն, ինչ որ ինձ պետք է, որովհետև թատրոնում դեռ շատ բաներ չկան, չնայած երիտասարդ ընկեր ունեմ, Գորո վերջերս դարձավ լավագույն ռեժիսոր։ Իսկ դերեր չեն առաջարկում կինոյում։ Դա շատ չէ, եղել է ինչ որ մի քանի առաջարկ, չէ։ Լավ, Ավետ Բարսեգյանը տունը նստած, երեկոյան, հանգիստ, բոլոր գործերը արած, մի 67,000 երկ արդեն գրած, արդեն կա, բոլոր թղթերը օգտագործած, լսում է երաժշտություն։ Դու երաժշտություն լսում ես որպես պարզապես երաժշտություն, թե դու սկսում ես լսել, փորձել լսել բարերը եւ մանգալ այդ բարերի մեջ սխալներ եւ այլն եւ այլն։ Դու կարող ես հանգիստ պարզապես լսել երաժշտություն երգ։ Չէ, այդ ցավոք սրտի այդ վիճակը բարի մեջ նախ ես միացում եմ այն, ինչը գիտեմ ինձ ուժատալու, ավելի խորացնելու իմ վիճակը, բայց այդ խոսքային լսողությունս ցավոք սրտի չի անջատվում, որ ես վայելեմ։ Դրա համար հիմնականում կարելի է ուրիշ լեզվով լսել։ Համաձայն, ի՞նչ երաժշտություն է լսում Ավետ Բարսեգյանը։ Պոպուլյար, դասական, ամեն ինչ։ Արջան, որ ասեմ, այնպես ինչ որ կոնկրետ ուղղվածություն ունի երաժշտությունը, չէ, ամեն ինչ էլ լսում եմ, փոփ ռոք եմ շատ սիրում, ռոք բալադներն եմ սիրում շատ, շատ խորացած չեմ, ես շատ տուպո եմ երաժշտական դասյարակության մեջ, այսինքն, հա, սուտ, մեծ սուտ։ Չէ, չէ, իսկականից, այսինքն ես չգիտեմ Pat Metheny-ին ինչ գործունեություն է ծավալել կամ Earth, Wind and Fire, հա, ինչ է արել, ես ուզում ասեմ, ընկերներ ունեմ, որոնք շատ երաժշտապես գիտելիքներ ունեն։ Ես այդ գիտելիքները չունեմ։ Հա, մենք լսող ենք։ Մենք լսող ենք, ես լսում եմ, դուրս եկավ, ինքը կարա ռաբի ժանրը լինի, շատ դուրս գա, ինքը կարա դասականը լինի, որին տիրապետում եմ, սիրում եմ լսել, բայց ժանր չունեմ, որ այդ ժանրին գրկած ապրեմ, այդ ժանրի հետ։ Լավ, վերադառնանք էլ մեր հերոստատեսություն, ռադիո եւ այլն եւ այլն։ Կա որևէ մի հերոստա կամ ռադիո պրոյեկտ, որը որ վաղուց երազում ես այդ պրոյեկտը իրականացնել, բայց ոչ մի չի գիտես ինչու չի ստացվել։ Շատ օգտվելով, որ հանրային ռադիոն ուներ մեծ պաշար հին մարդկան ձայները հավաքած, Սևակի, Սահյանի կամ այլ մեր մեծերի ձայներ կային, ես պրոյեկտ ունեի ռադիո, որը շատ կուզեի իրականացնել, այդ մարդկանց ինտերվյուները հանել, այսօրվա հարցեր տալ, քանի որ իրանք վնե վրեմինի են խոսած անժամանակ են ու անախրոնիզմ է իրանց ասացները, այսօրվա հարցերը տալ ու լսել Սևակի պատասխանը ու դա ակտուալ է լինի ցավոք սրտի այսօրվա։ Իսկ դա պարզապես պլաներում է, թե մենք վերջո դա կտեսնենք, կլսենք, որը մի օր կլինի, արդեն ներկայացրել եմ տնօրինությանը, այո, պարզապես ժամանակ է դրան պետք հատկացնել, որովհետև դա շատ մեծ աշխատանք է աշխատել արխիվի հետ, գտնել մեծերի, թեկուս 10 ծրագիրը լինի ինքը ու լինի հետաքրքիր այսօրվա հարցեր, 10 այսօրվա խնդիրներից ու լսես անժամանակ մեծության պատասխանը, որի
ասած խնդիրը չի փոխվել։ Անձամբ ես մեծ սիրով սպասեմ այդ հաղորդման եւ համոզված եմ ոչ միայն ես, այլ նաեւ մեր հեռուստատեսողները։ Եղել են ինչ-որ հեռուստա կամ ռադիո պրոյեկտներ, որը որ դու արդեն աշխատել ես, վարել ես, որոնց մասին փոշմանում ես։ Փոշմանել եմ։ Փոշմանել եմ, հա, ես ոչ թե փոշմանել եմ, այլ այդ իմը չէր, այս վերջերս նոյիթիվ կա տենց ծրագիր Ռոբի Արմենիայում, ու հիշեցինք մի հատ ծրագիր կար ճիշտ թե սուտը, որը ընդհանրապես իմը չէր ֆորմատը, ինքը ընտանեկան փոքրիկ գիլդի մենք անում, ու հետո ինքը դետեկտոր լժին էր։ Հա, հասկացա, հասկացա։ Ու այդ ծրագիրը բացարձակ իմ էներգո համակարգի հետ ոչ մի կապ չունեցավ։ Այսինքն դու ստիպում էիր քեզ այդ։ Հա, ինքը իմը չէր, բայց այդ մի ամիս է գնացել, մեծ ռեյտինգներ ուներ, ամեն ինչ ուներ, բայց այդ իմը չէր։ Չեմ փոշմանում բացարձակ, որովհետև հեռուստատեսությունը այդ թվերի հիմա էլ ինքը նենց բանա, որ մի բան, որ լինում է, մի տաղավար սարկում ենք, արդեն ուրախությունից պետք է մեծ կտխունց կապրենք, մուզիկոլի կտխունցքներով սարունակենք։ Ես հիշեցնեմ, որ դուք դիտում եք գոհար ծրագիրը։ Ես պարզապես փոխեմ թեման։ Մենք գտնում ենք 21 TV-ի եթերում, եթերում է Երևանյան երեկոն, ես Արման Ներսիսյանն եմ, իմ կողքին իմ շատ սիրելի ընկեր Ավետ Բարսեգյանն է, եւ մենք չենք կարող հենց այնպես պարզապես ինչ-որ հարցազրույց, հարց պատասխան, մենք պետք է ինչ-որ մի կերտոտ ոչ կտխունց կեղտոտ բիզու ֆայլը պետք է բացվի հենց այս պահին, եւ մենք բացում ենք այդ ֆայլը։ Հիշում ես մի քանի տարի առաջ երկին եկա Երևան, եւ այնպես ստացվեց, որ ես մասնակցեցի գուշակի Դևիդին հաղորդմանը, որտեղ որ դու վարում էիր։ Ահա ես ուզում եմ հիմա ի պատասխան քեզ օգնությամբ մեր հյանալի երաժիշտների փոքրիկ Գուշակիր Մեղեդի ասել։ Վրեժ խնդիր լինել կեզ։ Ճիշտ ասեմ, ես ընդհանրապես չգիտեմ, թե ինչ երաժշտություններ են հնչելու, բայց մենք դա պետք է անենք։ Պատրաստ ես։ Մեծ հաճույքով պատրաստ եմ։ Դե ուրեմն սկսենք հենց ամենակարևորից, քանի նոտայից դու կգուշակես երաժշտությունը։ Ես 7-ից։ 7-ից։ Գուշակիր։ Գուշակում եմ 7 նոտայից։ Արեք ջան, խնդրեմ։ Արեգս նենց նվագի գուշակեմ, խայտարակ չլինենք։ Իդեպ, եթե չես գուշ, եթե 7-ից չես գուշակում, հա, 6 ենք սարկում։ 6 ենք սարկում, դա։ Շատ հարմարացված է։ Հիմար մարդու համար, էլի խաղացողի։ Գնացինք։ Դան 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 Սավետը երկ գրի նոր։ Փոքրիկ ծերուկ մեծացեք, արևին ճամփա տվեք։ Ճիշտ ասած անգամ ես չհասկացա։ Դիտատարիրա Tati ra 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 Et chor zer erku notan a ha tu Ari yerortn el Karin arev nvire u mi kich el ses im khagake kstatsvi Yerevan em Paridem kov tseruni im pokri khagak Arazatam em povot Ամեն մի բան ես եմ դու ունեն այսօր մի նոր ճանապարհ քեզ համար ես եմ ու միշտ քեզ հետ իմ Երևան քեզ հետ իմ Երևան Երևանը մենք ենք Երևան Անկեղծիլենը չգրված օրենք Երևանը դու ուշեք չէ Երևանը մենք ենք Երևան Անկեղծիլենը չգրված օրենք
Aia e spesă din vor martic gali să lasă mâncare. Ce? Inci ierchier. Urem lasă. E tot mi bațvum. Aio, aio, aio. Da, nah, da, până ca nabar meri irajiși nerise ca fac, băi, micom, inza înțeleg, inza înțeleg ca fac. Ba, ia, ce ierchier animaste. Animaste, inza ierchier. Ierchier, voter, aranzi, ierchier. Tu întârapes, urach, ierchi, hin astvațuțun ես, հունական. Ուրախ երկի հին աստվածություն, կեղտոտ բիձաֆայլ, ես է ծակը, հա, մուցիկուլի լոլիկներ, մուցիկուլի լոլիկներ, ապոգեյը մուցիկուլի լոլիկներ, ավետ, մեր ասելով ասում եմ իմ ու քո մասին հիմա, ոչ մեկին չեմ խառնում, պարզապես, ես ու ավետը, հա, մենք այնպիսի մարդիկ ենք, որոնք որ իրավունք չունեն չերազելու, հա, համոզված եմ, որ երազում ես, կարող ես երազել, կա այս պահին ինչ-որ երազանք, որի մասին կարող ես խոսել։ Շատ լավ հարց է իրականում, ինքը ինչքան էլ տպավորություն լինի, որ ինքը ծեծված հարց է կամ չունի պատասխան, բայց չէ, երազելու մասին այդ գործընթացը բոլորիս է վերաբերվում, որ գնալով պակասում է տարիքի հետ ավելի դառնման նպատակ, ամենօրյա կենցաղային բան հասցնելը, ու մենք մոռանում ենք, որ հիմնականում այն փոքր ժամանակ ու երիտասարդ ժամանակ մեզ հենց երազանքներ պահում այն վիճակում, որում մենք կայինք։ Ու գնալով այդ դրա քչացումն է, որ բերում անկճախների կամ ինչ-որ լավ բանից, որ այն կայֆն ու հավեսը չես ստանում։ Երազում եմ շատ բաների մասին, սկսած մի քիչ երկար ապրելուց, երեխուս հարսանիքին այդ իր հետ պարելուց ու հուզվելուց, մինչև շատ կենցաղային երազանքներ, երազում եմ Երևանը լինի այն վիճակում արմը, որը այս երկն է քիչ առաջ մեր երկած, երազում եմ, որ բացի, որ մարդը լավա գոնե 5 կիլոմետր շարավղով իրա բարեկամներն էլ լավ լինեն, թե սոցիալապես, թե բան, որ ինքը մենակ, որտեղ մենք են տիպի սորտի մարդիկ ենք, որ ինչքան մենք լավ լինենք, մեկը այդ մեզ բավարար չի, եթե արդեն մորքուրի տղեն կամ շատ մոտ շրջանակը ունի շատ լուրջ խնդիրներ։ Այ երազում եմ մի քիչ դիամետրը մեծանալ լավի, որ դու էլ քեզ քո աշխատածով հավես ստանաս, քո արածով հավես ստանաս, որտեղ միշտ այդ մի հատ պահիկը չի հերիքում, հա լավ, դու լավ ես, բան կողքը շատ կողքը։ Ես հազիվ եմ ինձ զսպում, որ խոսեմ, ստիպում եմ ինձ խոսել, որտև չեմ ուզում խոսել, ավելավ ես կեզ լսեմ այս պանին, պարձտով հանգիստ խոսել, այդ է երազանքներ, մուզիկուլի ձևով դրված է բոլոր էլ։ Քո երազանքները բարի երազանքներ են և դա ամենակարևորն է ասում է։ Ուզում եմ, հա, ուզում եմ հաշտ լինենք, ուզում եմ այս վիճակը, որը ներկայացված է, ինքը իրականությունը համապատասխանի, որովհետև հիմնականում ինքը այս ամեն չկա, բայց վերևից այդ ամպնա այն նեգատիվի, որ մենք այսօր շնչում ենք։ Այդ է երազանքս, այսպես ոնց որ Մասիսի լանջին փռված ես քաղաքը, երկիրը պիտի ապրի մեր երազանքի պատկերացմամբ, ու մենք ամեն մեկս բացի երազելուց առավոտը արթնանալիս անենք այդ մի գործողությունը, պստիկ նվագովը լինի, կամերայով լինի կամ ռեժիսորի սրտացավ գոռալով մեր Էդոյի լինի, մենք մոտեցնենք այդ երազանքը։ Ես ու ավետը միակ շատ մտերիմ ընկեր ունենք, որը երևի թե միակ ընկերներից է, որի մասին ամեն օր, ամեն առավոտ գիշեր մենք հիշում ենք և իր հետ միշտ շփվում ենք։ Հիշում ես ու մասնեղը, չես հիշի, անունը կասեմ, այդ ընկերոջ անունն է Օպտիմիզմ։ Օպտիմիզմ, հա։ Մեծ, մեծ, ահռելի, մեծ Օպտիմիզմ, և իմ կարծիքով, եթե Օպտիմիզմ չնես, ապա կարելի է ոչ ինչ չանել։ Ապա շուտ կծերանակ, ու չեք ու մի արմանը։ Այդ դրաման ես չեմ ծերանում, այո։ 32 տարեկանի դեպքով չեք նստել։ Ավետ, ամենասկզբում մենք խոսեցինք ինչ-որ թվերի մասին, հա, 800-ից ավել։ Կներես իհարկե, բայց այդ 800-ից
Ca mi երկ, որը որ իրոք շատ է սիրում։ Իհարկե, ca mi երկ չէ, այդը նախ է 800-ը քանակն է, ոչ միշտ այն բարակայում քանակը որակ։ Եթե ինձ թափտաս, ես մի 5-6 երկից եմ դեռ բաղկացած, եթե հետագայում էլ չգրեմ ոչ։ Լավ, այդ 5-6-ից ամենասիրած երկը։ Ամենասիրածը երևի թե իմ սերը քեզնա, եթե սիրո դաշտում, այդ իմ սերը քեզնա, որից ես բաղկացած եմ։ Իսկ Երևանի դաշտում։ Երևանի դաշտում այս երկն է։ Հայաստանի դաշտում երկրի կամ չգիտեմ կյանքու կռիվն է, սիրո դաշտում կուզես էլ կա, Էմ Պետրի երգած, իմ ընկերների Կարեն Սևակի հետ արած, ամեն դաշտում մի հատ սենց սյուն ունեմ, ապրելու ապրիլն է ցավի դաշտում, էլի պոզիտիվ ընկերոջ կողմից, կտրեցին սրով, դու ապրի սիրով, այ Գուդբերգը այրեցին, նորը տնկի, բանաձևեր կան, որոնք ինձ շատ մոտ են, ու դրանք 800 չեն հաստատ, Արմջան, ես են մեծավի, 800 մեծ մտքի գոհարներ են ծնել չէ։ Գիտես, իսկ շատ շատերը կլինեն, որ այդ 800-ի մեջ կգտնեն 10-ից շատ ավելի երգեր, որոնք որ լսում են մինչև օրս, և ամեն երգը, ոչ միայն որպես երգ են լսում, այլ որպես ինչ-որ կյանքի պատասխան, ինչ-որ կյանքի հարցերի որևէ պատասխան, և դու այդ պատասխանները տալիս ես, դու քո էմոցիաներով տալիս ես, ես շատ ուրախ եմ և երջանիկ եմ, որ մենք ասելով հայերս ունենք Ավետ Բարսեղյան։ Մերսի շատ։ Պայեք պահպանեք։ Հա։ Դժվարա, բայց յոլա տարեք ժողովը։ 21 TV-ի եթերում է երեկոյան Երևան ծրագիրը, ես Արման Ներսիսյանն եմ, իմ կողքին իմ շատ սիրելի եւ հարազատ Ավետ Բարսեղյանն է, եւ ես մտածեցի, որ մենք պետք է վերջացնենք այսօրվա մեր եթերը ոչ թե խոսքով, այլ երգով, քանի որ Ավետը ի վերջո սկսեց երգելը, ապա Ավետ, շարունակենք, Արմջան, գիտես, Ֆորշի հետ էլի Երևանյան ֆայլի մեջ մի հատ էլ երկա, հաստատ մաքուր բիծա ֆայլի մեջ, մաքուր բիծա, կեղտը չէ, մաքուր բիծա ֆայլի մեջ կա մի հատ լավ բան, որ ասում է Երևանն է, սիրելը քիչ է, ասա, այդ երգը կուզեմ ես ու դու, որովհետև դու են տղեն ես, որին Երևանը միշտ սպասում է ու միշտ սիրում է, Արմջան։ Եվ այսպես եթերում էր Երևանյան հերթական երեկոն, ես ու Ավետը շնորհակալություն ենք հայտնում ձեզ ձեր ժպիտների համար, ձեր գարնանային տրամադրության համար և ընդհանրապես նրա համար, որ դուք կակ եղեք, մենք էլ կլինենք ու կժպտանք ու կերգենք ձեզ համար, չէ՞։ Այո, Երևանը սիրելը քիչ է, ասա, Երևանը սիրի քեզ, քաղաքում ծնվելը քիչ է, ասա, նա ծնվի հոգուդ մեջ, նորից Երևանը սիրելը քիչ է, ասա, Երևանը սիրի քեզ, քաղաքում այս ծնվելը քիչ է, շատ քիչ է, շատ, ասա, նա ծնվի հոգուդ մեջ, միշտ նոր հանդիպում եթերում։ Մերսի շատ.